Եվ նրանք փորձում են պոպուլիստական ողջ ծինանոցը կիրառելով, ինչ որ մարդկանց միջոցով, նրանց պերֆեկտիվիների եւ ֆեյքերի միջոցով տարածեն այնպիսի տպավորություն, որ Հայաստանի Հանրապետությունը տոնում է, Հայաստանի Հանրապետությունը այսօր ուրախ է եւ այլն։ Պահանջել մարդուց, որ հնարավորություն ունի բարձրացնել 60 կիլոգրամ քաշ, պահանջել նրանից բարձրացնել 100 կիլոգրամ քաշ, դա հնարավոր չէ այս պայմաններում։ Ոնց կառուցողական ընդդիմություն կարող ալինենք մի իշխանության հետ, որ դավաճանա, հող հանձնողա, խափեփայա, այսինքն նրանց հետ ինչ կառուցողական լինենք, իրանց հետ հանձնենք, իրանց հետ ինչ անենք, այսինքն դա հնարավոր չի։ Մեր պարագայում դա բացառված բան է։ Ժողովուրդը հասկանում է, որ Նիկոլ Փաշինյանը արհավիրք է։ Պետք է չհանձնվել, պետք է քայլեր ձեռնարկել անձնական շահից վեր տասվող գաղափարների շուրջ։ Բարձր իրավունք թիմի տաղավարում հյուրընկալել են Հանրապետական կուսակցության երիտասարդական կառույցի ղեկավար Հենրիխ Դանելյանի շնորհակալություն պարոն Դանելյան հրավերն ընդունելու համար։ Պարոն Դանելյան, այսօր դեկտեմբերի 7-ն է, 33 տարի առաջ է տեղի ունեցավ Սպիտակի երկրաշարժը։ Թվում էր, որ այսօր պիտի ավելի շատ անդրադարձ լինի դրան, ցավակցություններ եւ այլն, բայց իրականում պարզվեց, որ այսօր Հանրապետության հրապարակում բացելու են սահադաշտ եւ ատրակցիոն։ Ինչ կասեք այս մասին, հա, յորքանով է սա, այսպես ասած, մեր տեղի ունեցած իրադարձություններին համահունչ։ Բարև ձեզ, հարգելի հրանտ, շնորհակալ եմ հրավերի համար։ Անդրադառնալով այսօրվան, պետք է հստակ արձանագրենք, որ ներկայիս իշխանությունները վարում են այնպիսի քաղաքականություն, որ յուրաքանչյուր հիշարժան օր, դա լինի սկո օր, թե ուրախության օր, որը որ կապված է Հայաստանի Հանրապետության հետ, որը որ պետք է խնկարկվի, որը որ պետք է ինչ-որ ավանդական ձևաչափով նշվի, որը որ պետք է ընդգծի Հայաստանի Հանրապետության վերաբերմունքը այդ օրվա, նրանք փորձում են խեղաթյուրելով իրականությունը, մարդկանց շեղել, մարդկանց տանել այլ ուղղությամբ։ Այսինքն մենք տեսել ենք ու գիտենք, որ հիմա նրանք սահադաշտի սարքելու քայլեր են ձեռնարկում, նրանք երբ որ տարբեր ամբյոններից ասում են, որ մենք գումար չունենք, մենք հնարավորություն չունենք սպառազինություն ձեռք բերելու, մենք հնարավորություն չունենք կահավորելու սահմանը, բայց նրանք հնարավորություն ունեն միլիոնավոր դոլարներ ծախսելու, որ տոնածառ զարդարեն, որ եվրատեսիլի միջոցառումներ անցկացնեն ու նմանատիպ շատ-շատ այլ բաներ։ Այսինքն դա մեզ համար այլևս նորություն չի եւ շարքային քաղաքացին այսօր հասկանում է, որ ունենք ծայրահեղ թանկացումներ յուրաքանչյուր ոլորտում, դա լինի շինանյութ, դա լինի բնամթերք, բայց մարդկանց աչքերին փորձում են վարդագույն ակնոցներ ակցնել եւ ասել, որ ամեն ինչ լավ է, ձեր կյանքը բարելավում է, մենք գնում ենք խաղաղության ճանապարհով, ինչպես որ խաղաղության քողի տակ նրանք հանձնեցին Արցախի 75%-ը, հիմա պլանավորում են եւս մնացած բոլոր հողերը հանձնել եւ նաեւ Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքի օկուպացված Ադրբեջանի կողմից այն հատվածները, որոնք որ Ադրբեջանը օկուպացրել է, նրանք ուզում են դրանց մասին էլ լուրը մնալ։ Այնպես էլ նրանք հիմա ժողովրդին ասում են, որ ժողովուրդն ամեն ինչ լավ է, տոնածառ է, զարդարանք է, նրանք պատմամշակութային ճարտարապետական լուրջ նշանակություն ունեցող շինությունների վրա հազարավոր անցքեր են բացել, բայց նրանք դա չարյած փոքրագույնն է նրանց արած, որովհետև նրանք այդ անցքերը մարդկանց կյանքերի վրա են բացել, այսինքն նրանք ոչնչացրել են 5000-ից ավել տան լույս, տան ճրակ, որոնք որ այսօր չեն նշելու նոր տարի, որովհետև բայց շատ ոգևորված էր հասարակությունը, հա, մենք տեսանք հրապարակում բազմամարդ հանրություն, այդ լույսերից բոլորը գոհ էին, շնորհակալ էին, շոյված էին, արդյոք հասարակ քաղաքացին դիտակցում է մեր իրավունքը։ Ես դրա համար իմ խոսքում նոր նշեցի, որ նրանք փորձում են վարդագույն ակնոցներ հագցնել հանրության աչքերին եւ ցույց տալով իբրև ամեն ինչ նորմալ է, չկա անհանգստանալու ինչ որ պատճառներ, մենք պատրաստում ենք նոր տարվան եւ նրանք փորձում են պոպուլիստական ողջ ծինանոցը կիրառելով, ինչ որ
մարդկանց միջոցով, նրանց պերֆեկտիվիների և ֆեյքերի միջոցով տարածեն այնպիսի տպավորություն, որ Հայաստանի Հանրապետությունը տոնում է, Հայաստանի Հանրապետությունը այսօր ուրախ է եւ այլն։ Իհարկե ես չեմ մեղադրում այն մարդկանց, ովքեր որ նրանց երեխաների հետ, նրանց ընտանիքների հետ գնացել են միջոցառմանը մասնակցելու։ Ես մեղադրում եմ իշխանությանը, ես մեղադրում եմ կառավարությանը, քաղաքապետարանին, որ հասկանալով, որ քո տանիքը կաթում է, այսինքն քո սահմանները կահավորված չի, դու անվտանգության լրջագույն խնդիրներ ունես, սպառազինության պրոբլեմ ունես, քո օդը պաշտպանված չի եւ այլն, դու գնում ես շռայլ ծախսերս իրականացնում, որպեսզի կարողանաս ներքին լսարանի համար քեզ դիվիդենդներ շահես քո համար։ Այսինքն Նիկոլ Փաշինյանի խաղի կանոններն է այդպիսին, նա ներքին լսարանի համար չգնաց դիմավորեց մի անգամ մեր գլխավոր ռազմավարական դաշնակցի Ռուսաստանի նախագահին օդանավակայանում, ոչ մի լավ զարգացում մենք չտեսանք դրանից հետո, մենք տեսանք ինչ էր եղավ միջազգային ասպարեզում, նա ներքին լսարանի համար ինչ-որ կարճաժամկետ խայպի համար, նա որ իր վարկանիշը փորձում է ինչ-որ ձև բարելավի ներքին լսարանի մոտ, ինքը կարա ասի, որ սև լիճը վերցրել, մեզ պետ չի սև լիճը, այսինքն ինչի համար մենք սև լիճի համար պատերազմ պետք է սկսենք, Ջերմուկում, Սյունիքում, Սևանում, Վարդենիսում մենք խնդիրներ ունենք, ոչինչ, խաղաղության պայմանագիր կլինի, էլ չի լինի, բայց պետք է հստակ ֆիքսել, որ մեզ հետ ցանկություն չունեն խաղաղության պայմանագիր կնքելու։ Լավրովը հստակ ասում է, որ Ալիևն ու Փաշինյանը Սոչիո եկել էին արդեն, իսկ պայմանավորված, փաստաթղթով, հա, այդ Պրահայան, սակայն թվում էր, որ այս զգուշացումից հետո պիտի ինչ-որ ալիք բարձանա այստեղ, ոչ մեկին պետք չէր, պարոն Դանելյան։ Ես ուզում եմ հստակ անդրադառնամ ընդդիմության և դիմադրության շարժման որոշակի քայլերին։ Եվ ասելով, ընդունելով առողջ քննադատություններ, որ այո, ինչ-որ բաներ չի ստացվել, այո, ընդդիմությունը քայլերը ձեռնարկել և չի հասել վերջնական նպատակի, այն է Նիկոլ Փաշինյանի և այս դավաճանական իշխանության հեռացումը, բայց հստակ պետք է ֆիքսել, որ թե իրազեկման առումով, թե որոշակի միջազգային մակարդակում ինչ-որ մեսիջների առումով, միջազգային հարթակների կարծիքը ճիշտ ձևավորելու առումով փողոցային պայքարը ինչ-որ արդյունքներ գրանցել է։ Բայց նաև մեր հասարակության և հանրությանը ուզում եմ ներկայացնել մի բան, որ եթե դու 6 ամսական երեխայից պահանջես, որ նա նույն րոպեին սկսի քայլել, նա, մենք ոչ մեկս այսօր չենք կարողանա քայլենք, որովհետև երեխան, երբ որ սկսում է չոչ անել, ինքը չոչ անելու ընթացքում սովորում է քայլել, այսինքն եթե մենք տեստում ենք, որ ընդդիմությունը քայլեր փորձում է ձեռնարկի, բայց նրա մոտ չի ստացվում, պետք չի ասել, որ դուք սենց եք կամ նենց եք, նույնը վերաբերվում է անդիմադիր որոշ շրջանակների, որ մեղադրում են ժողովրդին, ժողովրդին անվանում են ժեղ, ասում են, որ դուք սենց եք կամ նենց եք, այսինքն պետք է ընդդիմությունը, իմ պատկերացմամբ ո՞նց է, պետք է ընդդիմությունը կարողանա ավելի գրավիչ ինչ-որ պայմաններ սարքել, որ ժողովուրդը կամաց կամաց գա իրադաշտ, ժողովուրդն էլ պետք է կարողանա կառուցողական մտածելակերպ ունենա և փորձի չպահանջել մի բան, որին որ ինքը ընդհանրապես ոչ մի ներգրավվածություն չունի, այսինքն եթե դու ներգրավվածություն չունես ինչ-որ պրոցեսի մեջ, կողքից ճիշտ չի պահանջել ավելին, երբ որ դու անձնական ներգրավվածություն կունենաս պրոցեսի մեջ, կմասնակցես, այդ ժամանակ այո, համաձայն կլինեմ, եթե ասես, ինչ-որ բան չի ստացվում։ Պարոն Դանելյան, բայց ընդդիմության մեջ փորձառու քաղաքական գործիչներ են, հա, երկար տարիներ եւ ընդդիմադիր եղած, եւ իշխանական եղած, անցած լուրջ ճանապարհով, ընտրություններին էլ մասնակցելուց, հիշում եք, հա, ովքեր առաջինը հայտարարեցին, որ գնում ենք ընտրության, ու իրենք ասում էին՝ մի նպատակով ենք գնում ենք այս իշխանությանը դուրս հանելու, քշելու եւ այլն եւ այլն։ Հիմա սպասել, որ չոչանի, քայլի, դառնա չափահաս, մենք ժամանակ ունենք։ Չէ, մենք ժամանակ չունենք, մենք ժամանակ չունենք, բայց ժամանակ չունենալու հետ միասին մենք պետքա պահանջներն եմ արդկանց առողջ լինի, այսինքն պահանջել մարդուց, որ
հնարավորություն ունի բարձրացնել 60 կիլոգրամ քաշ, պահանջել նրանից բարձրացնել 100 կիլոգրամ քաշ, դա հնարավոր չէ այս պայմաններ, պետք է ինչ-որ ժամանակահատված անցնի, որ կարողանա 5-5-10 կիլոգրամով բարձրացնել, որ կարողանա ծանրաձողը հասցնի 100 կիլոգրամին եւ կարողանա դա բարձրացնի։ Այսինքն խնդիրը այստեղ երկկողմանի է, որովհետեւ մարդը, օրինակ նայեք այսօր Հայաստանի Հանրապետության բազմազավակ ընտանիքների 90%-ը ծայրահեղ աղքատության մեջ ապրում։ Այսինքն դա պաշտոնական տվյալներ են, որ ովքեր 5 երեխայից ավել երեխաներ ունեն, նրանք ծայրահեղ աղքատության մեջ են ապրում, եթե նայեք ընդհանուր առմամբ բոլոր տեղերում, մարզերում, քաղաքներում այդպես է։ Մենք այսօր ունենք ծայրահեղ աղքատություն թոշակառուների շրջանակներում։ Մենք այսօր ունենք երիտասարդների շրջանակներում բազմաթիվ խնդիրներ, որ այդ մարդիկ չեն կարող զբաղվել ու մտածել իրանց սեփական առօրյայից դուրս ինչ-որ այլ բանով։ Ես հասկանում եմ ու ես էլ եմ ասում, որ սա երկրի ճակատագրի բոլորիս խնդիրն է, սա երկրի փրկության հարցն է, սա ազատագրական պայքար է, որովհետև Հայաստանի Հանրապետության նորանկախ պատմության մեջ չենք ունեցել երբեք իշխանություն, որը որ քայլեր է ձեռնարկել սեփական պետության դեմ։ Մենք խոսում ենք մարդկանց հետ, բայց մարդը օրինակ բացատրում ասում է, ես առավոտը 9-ին արթնանում եմ, գնում եմ աշխատանքի, մինչև ժամը 6-ը, որովհետև 3 երեխա ունեմ, պետք է կարողանամ պահել, եւ այլն եւ այլն եւ այլն եւ այլն, բազում խնդիրներ կա։ Այո, այդ մարդիկ կողմ չեն, այդ մարդիկ համաձայն չեն Նիկոլ Փաշինյանի հետ։ Իրանք հայրենասեր մարդիկ են, հայրենասեր քաղաքացիներ են, ովքեր որ ընկած են մեծ մասամբ ինչ որ պրոպագանդաների տակ, որ իրենց ասում են՝ դուք քաղաքականության մի զբաղվեք, սա քաղաքական process է, դուք գրացեք ձեր գործով զբաղվեք, թե չէ գործից դուրս կգաք, թե չէ վախացնում են մարդկանց, քրեական գործեր են հարուցում հարևանության ինչ որ մարդկանց շրջանակների, ինչ որ շրջանակների վրա փորձում են դրանով վախացնել եւ այլն, բայց դա ինչ որ ժամանակահատված է տևելու, այսինքն այս արհավիրք իշխանությունները ինչ որ մի օր հասնելու են իրանց պիկին, որ ժողովուրդը բռունց դառած նրանց ասելու է ստեսություն։ Բայց համաձայն եք, որ ընդդիմության մի զանգվածը կամաց-կամաց համակերպվում է այս իրավիճակին, հա։ Մենք խորհրդարանում էլ արդեն տեսնում ենք, որ որոշակի աշխատանք կա, խորհրդանական թիվ 1 ընդդիմությունն ասում էր, մենք մեր օրակարգով ենք գալիս ազգային ժողով, բայց տեսնում ենք, որ արտահերտ նիստերին է մասնակցում իշխանության հարավիրած, կա արդեն քվյարկություն, մասնակցություն եւ այլն եւ այլն։ Առհասարակ ճիշտ է գնալ խորհրդարան պարանանելան։ Ես խոսեմ իմ կուսակցության մասին։ Մենք եղել ենք, կանք ու լինելու ենք այնտեղ, որտեղ որ կա պայքար անուն Հայաստանի Հանրապետության, անուն մեր երկրի շահի։ Եթե ազգային ժողովը մեր համար հանդիսացել է հարթակ, որպեսզի մենք կարողանանք բարձրաձայնենք այն խնդիրները, որոնք ունենք միջազգային ասպարեզում, մեր պատգամավորները ներգրավվածություն ունեն եվրոպական, ռուսական տարբեր կառույցների մեջ, որտեղ որ բարձրաձայնում են Արցախի վերաբերյալ խնդիրներ, Հայաստանի վերաբերյալ խնդիրներ, իրազեկում ենք, բարձրաձայնում ենք այն ճշգրտությամբ, այն կարծիքները, որոնք որ սրանք չեն բարձրաձայնում։ Մենք ինչու չօգտագործենք այդ հարթակը այսօր, եթե մենք գտնում ենք, որ մեզ դա անհրաժեշտ է որպես պայքարի գործիք օգտագործել, մենք օգտագործում ենք ազգային ժողովը որպես պայքարի գործիք։ Երբ որ մենք օգտագործում ենք փողոցը որպես պայքարի գործիք, մենք օգտագործում ենք փողոցը պայքարի գործիք, այսինքն դա սուտ տեղեկություններ է, որ ազգային ժողով գնալով դու ինչ որ բանի հետ ես համակերպում, ոչ։ Մենք անդրադառնանք նաև այդ կառուցողական ընդդիմության ասացվածքին, ասացին կարծիքին։ Մենք ոնց կառուցողական ընդդիմություն կարող ալինենք մի իշխանության հետ, որ դավաճանա, հող հանձնողա, խափեփայա, այսինքն նրանց հետ ինչ կառուցողական լինենք, իրանց հետ հանձնենք, իրանց հետ ինչ անենք, այսինքն դա հնարավոր չի մեր պարագայում, դա բացառված բան է, այսինքն մենք չենք կարող լինել կառուցողական ընդդիմություն այս իշխանության հետ, քանզի նրանք
հանձնող են, նրանք կապիտուլյանտ են, նրանք չեն սպասարկում Հայաստանի Հանրապետության շահը, եւ դա ոչ թե քաղաքական կարծիք է կամ քաղաքական գնահատականը, դա եթե դուրս գանք հիմա փողոց, 90% հարցված մարդկանցից որ հարցնենք, նրանք կասեն, այո, դա տենց է, որովհետեւ մենք ունենք սուտ տնտեսական աճ, մենք ունենք սուտ անվտանգային բարելավումներ, մենք ունենք սուտ պաշտպանության նախարարության բյուջե, այն պաշտպանության նախարարության, որ այս իշխանության պատգամավորները ասում են, որ այդ պաշտպանության նախարարության սպայերը եւ զինվորները նարկաման են, խաղացող են եւ այլն եւ այլն եւ այլն, դա ասում է ազգային ժողովի իշխող խմբակցության պատգամավոր, պատերազմող երկրի իշխանող իշխանության պատգամավորը, ասում է, որ մենք բանակում ունենք նարկամաններ, խաղամոլներ եւ այլն եւ այլն եւ այլն, հասկանում եք։ Արտաքին գործերի նախարարն էլ զբաղված է Հունգարիայի հետ դիվանագիտական հարաբերությունները վերականգնելով, դուք գիտեք, որ Ռամ Սաֆարովը կացնահարեց Գուրգեն Մարկարյանին եւ դրանից հետո դիվանագիտական հարաբերությունները խզվել էր Սերժ Սարգսյանի օրոք։ Հիմա այն վերականգնում են լիարժեք։ Ինչպես եք դուք վերաբերում սրան։ Նրանք ոչնչացրեցին բանակցային գործընթացը, որը որ այդպես ասած նախկիններին էր։ Նրանք ոչնչացնում են մեր պատմամշակութային գոտողները։ Նրանք ոչնչացնում են մեր եկեղեցին։ Նրանք ոչնչացրել են մեր բանակը։ Նրանք փորձում են ամբողջությամբ ոչնչացնել, պախարակեն, պղծեն այն ամեն ինչը, ինչը որ ունեցել է արժեք այն քայլերը, որոնք որ ձեռնարկվել են Հայաստանի Հանրապետության պատիվը բարձր պահելու համար։ Այդ հարցին վերաբերվող ասեմ, որ ինչի համար է խզվել երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի կողմից Հունգարիայի հետ դիվանագիտական հարաբերությունները։ Դիվանագիտական հարաբերությունները խզվել այն պատճառով, որ Ռամիլ Սաֆարովին Հունգարիան հանձնել Ադրբեջանին։ Մարդու, ով քնած, նա մարդ չի, այսինքն կենթանու, ով որ քնած մարդու կացնահարելա, հասկանում եք, դա Ադրբեջանի, ադրբեջանցիների էությունը ցուցադրող քայլը է եղել, եւ դրանից հետո երրորդ նախագահ խզել է Հունգարիա հետ հարաբերությունները, եւ մենք երրորդ նախագահի գլխավորությամբ 2016 թվականում ունեցել ենք հաղթանակներ քարոռե պատերազմում եւ ռազմիդաշտում եւ դիվանագիտական դաշտում։ Բայց հիմա որևէ ներողություն անգամ չկա Հունգարիայի կողմից, բայց մենք այսպես ասած խանդավառված դիվանագիտական հարաբերություններ ենք վերականգնում։ Աշխարհը ոչ է վերաբերելու, հա, մեզ ընդհանրապես մեր այս դիրքավորումների ու դիրքորոշումների հետ կապված։ Հա, լսելով ուրեմն Լավրովին, օրինակ, իրանց մոտ իրանք արդեն բացահայտ ասում, որ ինչ որ աբսուրդի է նման ձեր երկրի իշխանության մոտեցումները եւ վերաբերմունքը ձեզ հետաքրքրող հարցերին, որովհետեւ մենք այսօր գիտենք, որ կա երկու տարբերակ, նրանցից ուզում եմ նշել, որ ոչ մեկը հայկական չի, կա ռուսական տարբերակ եւ կա արևմտյան տարբերակ։ Արևմտյան տարբերակի մեջ չկա կարգավիճակի մասին, Արցախի ժողովրդի ինքնորոշման մասին ինչ որ մի կետ։ Դա փաստում է նաև օրերս ադրբեջանցիների կողմից փողոցները փակելու այդ ակցիան, որ փակել էին Միջանցքը եւ ասում էին, որ սա Ադրբեջանը։ Այս կոնտեքստում ուզում եմ մեր հանրությանը եւ հասարակությանը հիշեցնել, որ մենք Հայաստանի Հանրապետությունում սիրելի քաղաքացիներ ունենք կարմիր վերետավորներ, սև վերետավորներ, ովքեր որ փողոցը փակող խաղաղ ցուսարարներին փորձում են ջարդուխուր տանեն եւ բացում են փողոցները, ուզում եմ իրաց կոչ անեմ, որ գնան ադրբեջանցիների կողմից փակված փողոցները բացեն այդ նույն ենտուզիազմով։ Սա նշենք, որ նրանք զոհված մեր պետության սահմանները անարգ պահելու համար զոհված ինձարեղների մայրերի վրա ձեռք են բարձրացնում, խաղաղ ցուսարարների վրա ձեռք են բարձրացնում, կրակում են, իսկ երբ որ հարցը հասնում է ինչ որ քայլերը ձեռնարկելու, ադրբեջանցիները փողոց փակում են, մենք գործում ենք։ Ռուս խաղապահները, դուք մենք ընդհանրապես ոչ մեկ կապ չունենք։ Նիկոլ Փաշինյանը ուզում է մաքրի Արցախյան հիմնահարցը իր վրայից։ Նիկոլ Փաշինյանը ուզում է թողի Արցախին միայնակ։
Նիկոլ Փաշինյանը հերետորաբանությունը տանում է այդ ուղությամբ։ Եկան անգամ անցակետ դնելու, հա, դրան վերաբերյալ էլ, այսպես ասած, լայն արձագանք չկա։ Երեք իշխող խմբակցության պատգամավորներն ասում էին, Հայաստան-Ադրբեջան հարաբերությունները մի պայմանավորվեք Արցախի հարցով։ Արդեն իսկ փաստորեն մենք Արցախի օրակարգ չունենք Հայաստանում։ Մենք որպես այդպիսին, եթե մենք մեր մասին խոսանք, մենք որպես ընդդիմություն իհարկե ունենք եւ մեր համար առաջնային խնդիր եւ կարմիր գիծա Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի խնդիրը, եւ մենք բազմիցս եւ միշտ բարձրաձայնում ենք օրերս մեր կուսակցության փոխնախագահ պարոն Աշոտյանը նորից մեկնել էր արտերկիր կարևորագույն համաժողովի մասնակցելու, որին որ մասնակցելու էին նաեւ ադրբեջանական կողմիներ, պատգամավորներ, եւ մենք պետք է կարողանայինք ճիշտ ներկայացնել իրավիճակը մեր եվրոպացի գործընկերների հետ քննարկումների արդյունքում պարոն Աշոտյանի մոտ դա փայլում ստացվում անել, դրա համար էլ նրա վրա ապօրինի քրեական գործեր են հարուցում, որ փորձեն լրացնել, ոնց որ բոլորիս վրա են հարուցում եւ փորձում են լրացնել եւ ճիշտ խոսացող մարդկանց պետականամետ մոտեցումներ ունեցող հայամետ մտածելակերպ ունեցող մարդկանց փորձում են լրացնել, որպեսզի կարողանան իրականացնել իրենց դավադիր ծրագրերը եւ հասցնել ավարտուպես նրանց մոտ ոչ մի բան չի ստացվում։ Մենք չենք նահանջելու, մենք չենք լռելու, մեզ հնարավոր չի վախեցնել կամ կանգնեցնել ինչ որ քրեական գործերով, ձերբակալումներով, կառավարումներով, մեզ հնարավոր չի։ Փաստորեն այս անգամ իրավապահ մարմինները հասկացան, որ Արմեն Աշոտյանին թույլ չտալ չեն կարող մեկնել արտերկիր։ Այո։ Այո, որովհետեւ աբսուրդային պատճառով նրա վրա քրեական գործ են հարուցել, ավելի աբսուրդային կլիներ, եթե թույլ չտային նրան մասնակցել այդ կարևորագույն համաժողովին, որտեղ որ պարոն Աշոտյանը ներկայացնում է Հայաստանի Հանրապետության շահը, բարձրաձայնում Արցախի հիմնադրի մասին շատ կարևոր կետեր, որոնք որ ես վստահ չեմ, որ սրանք կարող է բարձրացնել։ Այսինքն սրանց հետևաբանության մեջ նորից եմ ուզում կրկնել մեր ընկերների համար, որպեսզի հասանելի լինի եւ պարզ, նրանք ասում են, որ Արցախյան խնդրով պետք է զբաղվի Արցախը։ Պարոն Դանելյան, ընդդիմադիր մի քանի գործիչներ ունի ժամկետներ էին նշում, հա, թե երբ ենք այս իշխանությանը հերացնելու, որ ժամին, օր, տեղ էին նշում։ Հիմա տարին արդեն ընդամենը մի քանի շաբաթից ավարտվում է։ Վերջ հետաձգվեց ամեն ինչ մյուս տարվան, ինչպես եք տեսնում հետագա պայքարը։ Ուզում եմ նշել, որ հանրապետական կուսակցությունը իր ղեկավարի գլխավորությամբ եղել է, կա եւ լինելու է քաղաքական խրամատում, որը որ պահում է Հայաստանի Հանրապետության անկախությունը եւ պետականությունը։ Մենք միշտ եղել ենք, կանք եւ լինելու ենք, սատարելու ենք, օժանդակելու ենք բոլոր կարող ուժերին, որպեսի պայքարեն անուն Հայաստանի Հանրապետության եւ այն ուժը, այն քաղաքական գործիչը, որ քայլերա ձեռնարկում այս կապիտուլանտ իշխանություններին հեռացնելու համար, մենք միշտ պատրաստ ենք կանգնենք այդ ուժի կողքը եւ օգնենք եւ քայլեր ձեռնարկենք, որպեսզի մենք կարողանանք ունենալ ազատագրված Հայաստան։ Մեր պատկերացման մեջ հայրենիքի համար պայքարը անվերջ է, մենք միշտ ենք լինելու պայքարի մեջ, մինչեւ կգրանցենք հաղթանակ եւ սրանց դուրս կվռնդենք եւ կկարողանանք կառուցել ազգային պատկերացում ունեցող կառավարություն, որը որ կներկայացնի Հայաստանի Հանրապետության ազգային շահը։ Նորից եմ կրկնում ամբիցիաների եւ մոտեցումների մասին, Հայաստանի Հանրապետական կուսակցությունը իր նախագահի գլխավորությամբ մեր համագումարին ասել է, որ մենք զրո ամբիցիա ունենք իշխանության գալու։ Մենք ունենք 100% ամբիցիա Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության նկատմամբ, անվտանգության նկատմամբ, որպեսզի կարողանանք քայլեր ձեռնարկենք, որ Հայաստանի Հանրապետությունը ծաղկի, անվտանգ լինի եւ լավ երկիր ունենանք։ Մենք դա չենք անում, փողոցային պայքարի միջոցառումները մենք չենք իրականացնել կամ իրականացնում, որպեսզի մենք կանգ իշխանության կամ ինչ-որ պաշտոններ ունենանք կամ աթոռ եւ այլն եւ այլն։ Ես մեր կուսակցության վերաբերյալ ասեմ, մենք հիմա արդեն ամիսներ շարունակ հանդիպումներ եւ քննարկումներ ենք ունենում մեր թե մարզային, թե Երևանի տարածքային գազམ་կերպությունների
մեջ ներգրաված կուսակցականների եւ համակիրների եւ աջակիցների հետ։ Ինչ դրամատրություններ կան այնտեղ։ Դրամատրությունները տարբեր են, բոլոր տեղերում տարբեր պատկերացումներ ունեն, բայց պատկերացումների միասնական ուղին այն է, որ պետք է Նիկոլ Փաշինյանը հեռանա։ Ամեն մարդ օրինակ ասում է, այս ինչ բանը կարելի էր սենց անել, այն ինչ բանը կարելի էր նենց անել, վրան պետք էր խփել, թե պետք չէր խփել, այս ինչ բանը պետք էր քայլել, այն ինչ տեղ էր պետք չէր քայլել, բայց ընդհանուր մարդկանց այդ շփման միջոցով մենք կարողանում ենք վերհանենք բոլոր խնդիրները, որոնք որ մենք ունեցել ենք եւ կարողանանք դրանց հետեւություն անելով գնանք առաջ։ Նաեւ երիտասարդների հետ շփումները ցույց են տալիս, որ մենք այսօր ունենք այնպիսի իրավիճակ, որ ժողովուրդը հասկանում է, որ Նիկոլ Փաշինյանը արհավիրք է։ Ուղղակի պետք է լինի համազգային կոնսոլիդացիա, որ քաղաքական դաշտում քաղաքական կուսակցությունները, քաղաքական զարգացումները ապահովեն այնպիսի ձևաչափով, որ ինչ որ ուղղություն ցույց տան այդ հասարակությանը, այդ ժողովրդին, որ իրեն գնան ինչ-որ ուղղությամբ։ Դեռ հավատում եք այդ կոնսոլիդացիային, երբ տեսնում ենք, որ Հայաստան դաշինքում անգամ, հա, ներսում մարդիկ տարբեր կերպ են պատկերացնում այդ պայքարը եւ կա որոշակի նաեւ բառակտում, միասնական հայացքներ չկան, մանդատներ են մարդիկ վայրդնում, մանդատներ են վերցնում, լինելու է այդ միասնականությունը։ Ես այլ կուսակցությունների կամ դաշինքների մասին կարծիք չեմ հայտնի, բայց ես վստահ կարող եմ ասել, որ մենք շատ մեծ հնարավորություն ունենք ստեղծել կոնսոլիդացիա, մենք շատ մեծ հնարավորություն ունենք հաղթել այս պրոցեսը, հասնելով մինչև վերջ։ Պետք է չանձնվել, պետք է քայլեր ձեռնարկել անձնական շահից վեր տասվող գաղափարների շուրջ, այսինքն Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության ապահովման, անվտանգության վերականգնման եւ այն ինստիտուտների, որոնք որ ոչնչացվել են սրանց կողմից վերականգնման եւ զարգացման նպատակով, համախմբում ձևավորել ընդդիմություն ժողովուրդ սկզբունքով եւ գնալ առաջ։ Գուցե ժամանակն է, որ հանրապետականը ոչ թե սատարի եւ կողքին կայնի ընդդիմադիր ուժերի, այլ ինք առաջնորդի, պարոն Դանելյան։ Տեսնենք, տեսնենք ոնց կձևավորվի ընդհանուր առմամբ քաղաքական պրոցեսները։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Ես եմ շնորհակալ։